ձեզ բավարարում է պատասխանը նախարարության, եւ ես ուզում եի հարցնել, եթե ձեզ էլ հարցնեմ, հա, երևի թե, եթե պիտի բարձրացնեին, ապա ինչու գործածեցին 50%-ով, հետո 200-ով բարձրացնեին։ Բնականաբար չի բավարարում, բնականաբար, ասում եմ, երկու Սարգիս ասաց 5-ով, շատ ասաց ինքը, սա 2-3 օրվա ընթացքում նույնիսկ կարողանես հարցը իրանք գցել տեղը, այդ հարցը իրանք միջև հունվարի 1-ը մնալան իշխանության թե չէ, դա ամենաազիական հարցն է, բայց մենք բնականաբար ձերքներս ցալած չենք նստի, սա դեր աշխատավարձի թեման է, մենք ունենք դեռ մի քանի թեմաներ, հիշեցնեմ ձեզի, որ բացասնենք մենք հիմա երկրորդ հարցը, դա սոցիալական ապահովության հարցն է եւ բնակ ֆոնդի հարցն է, քանի որ տեսակ այսօր զինվորների մասին մտածող ինչքան ազգություն հայ է հավաքվել, հիմա մենք վերադառնալով մեր առօրյային, իսկ մեր առօրյան զուտ կախված է բանակի խնդիրներով եւ Հայաստանի պաշտպանության խնդիրներով, մոտ օրերս մենք հանդես կգանք լրացուցիչ մյուս նախաձեռնությամբ, այո, կամավոր, եթե ընդունենք, պայմանական ընդունենք, որ ես հաճելի սուտը լսանք 2022-10%-ի, այս ազդակը լսանք, հիմա մենք կփորձենք ավելի գործնական, ամեն անգամ, ասես ոնց որ ասած, կվերադասավորենք մեր ուժերը, մեր մոտեցումը, մեր ստրատեգիան, կբացասնենք արդեն ավելի լայն մասաներին գտնվող, կբացասնենք արդեն բնականանային ֆոնդի հարցը, որովհետև այսօր շատ ազատամարտիկներ իրոք շատ լուրջ խնդիրի առջև են կանգնած, մանավանդ 60 տների թանգացման ֆոնի վրա մարդիկ չեն կարողանում, ուղղակի էդ էլ չեն կարող, միջև այդ ծերը ծերին ձգում էին, հիմա շատ դժվարացել է այս 60 տների հարցը, առողջապահական հարցը եւ բնակ ֆոնդի հարցը։ Մենք հիմա մոդելը կմշակենք, մոտ օրերս հանդես կգանք ավելի լայն շրջանակներով, որովհետեւ էսի արդեն զուտ պաշտպանական մենակ խնդիր չէ, արդեն գիտեք, սոցիալական, քաղաքաշինական, այս մյուս խնդիրները կմտածենք ինչ ենք անում, որ ես հասնեմ տեղից շարժենք, սարուցը մեր կոտրվի, տեղից շարժենք։ Իսկ ինչ վերաբերում է, եթե իրենք մտածում են, որ սենց ասեցին, մենք գնացինք, իրենք չարաչար սխալվում են, մեր մատը պուլսի վրա է, եւ այդ պուլսի դրսևորումը կլինի տարատեսակ, քանի որ հիմա գիտեք Հայաստանը մեզ դելեգացիաների արկայության պայմանավորված նախարարը ստեղ չի, գլխավոր շտաբի պետը ստեղ չի, մյուսները դեպքը ստեղ չեն, իրենք ոնց հասկացան 4-5 օրից ստեղ կլինեն, ու մենք կաշխատենք նենց անենք, ու մենք կհասնենք դրան, որ անպայման առաջի դեմքերով այս հարցի ռեալ պատասխանը տանք։